Ander Petrosyanը նորից դառնում է նախագահ։ Ամբողջ միջից մեկը հանդիպելով Լևոն Պետրոսյանին, պարզապես ժողովրդական լեզվով ասում է. Ես ուր ես այդ ծանոթանում, ես արդեն 15-ից 20 տարի է հոսանքի շեր եմ ծանոթանում։ Եթերում մեր շոր, Գիտես, քիչ եմ առաջ, որ Վարդուշին զարգեցիր, ինչպես վատեղա։ Հա, այդ ինչպես վատեղա։ Վարդուշը փումը դե այդ օր համար կզարգես։ Է, դա ինչ խոսես։ Բա ինչ եք։ Երեխե գիտ կզարգես, Վարդուշին կզարգես։ Այդ ինչ որ կյանքի մեջ մի անգամ ինձի չզարգեցիր։ Ինչ ուտե։ Մի գուզես քեզ ես արդի։ Հա, գուզեմ։ Որսե զարգեմ հատ։ Ինչ ուտե։ Ինչ խոսես։ Զարգեն չի գնաես։ Չես գրնա։ Դե մի դու ինձ Գնա, ու էր ես կողմերը չերևաս, չգաս! Դեինչ մենք վերադարձանք ինչ շատ սիրելի հեռուստատողներ, կրկին անգամ ուզում եմ տեղեկացնել, որ մեր շոուն է Լոս Անջելեսից. Իսկ այս պահին մեր հաղորդման շրջանակներում հաղորդումը կսկսենք օրվա նկարով. Սերժ Ազատիչ, շատ եմ խնդրում, որ Ալիևին հանգարց մոտիկից տենաս, Բերլին չխփես. Դե ինչ, սա էր օրվա նկարը, իսկ այս պահին վերջին լուրերը համառոտ, ինչու վերջին, որովհետև այդ ամենի մասին մենք միշտ իմանում ենք վերջին։ Ասում են Հայաստանի Հանրապետության կառավարությունում քննարկում են Հայաստանի Հանրապետության մշակույթի եւ Հայաստանի Հանրապետության կապի նախարարությունները իրար միացնելու հարցը։ Սա ունի բարի նպատակ։ Գոնե այդպես Հայաստանում մշակույթը անկապ չի լինի։ Ես այսօր այստեղ եմ ձեր հետ Ձեր մոտի բանացը եւ դրա համար ես շատ հպարտ եմ որ այսօր այստեղ եմ ձեր մոտին դառնալ Ես այսօր այստեղ եմ ձեր մոտի բանացը եւ դրա համար ես շատ հպարտ եմ որ այսօր այստեղ եմ ձեր մոտին դառնալ Ես այսօր այստեղ եմ ձեր մոտի բանացը եւ դրա համար ես շատ հպարտ եմ որ այսօր այստեղ եմ Ես այսօր այստեղ ատում եւ ինչեւ ունենալու մյուս հանրապետին ես իմ խոսքը տասեմ ես այսօր այստեղ ատում եւ ինչեւ ունենալու մյուս հանրապետին մյուս հանրապետին մյուս հանրապետին մյուս հանրապետին ես իմ խոսքը տասեմ որ ես այսօր այստեղ եմ Ես այսօր այստեղ եմ Ես այսօր այստեղ եմ Հայաստանի Հանրապետության կառավարության նիստի սկզբում վարչապետ Հովիկ Աբրամյանը դիմելով կառավարության անդամներին ասել է Եթե խոպանում մի լավ աշխատանք գտնեմ հենց վաղն էլ կթողեմ ես գործը Ես դիտեմ Յուրաքանչյուր հայ օլիգարխ պետք է անի երեք կարևոր բան։ Իր աշխատանքի վայրի նմանությամբ տուն կառուցի, ունենա մեկ այլ օլիգարխ խնամի, մեկ այլ օլիգարխ քավոր եւ մեկ այլ օլիգարխ սանիկ։ Եկել ես դու լաց ես դու մեր տոնը խանգարում ես, որ ի՞նչ անես։ Եկել եմ, որ ստե պրոբլեմ չլինի։ Բայց մենք ինչպես տատս էր ասում, այդ հարցով ենք հավաքվել։ Ասա հայերը քեզ ախում։ Ես ոչ մեկից էլ չեմ ախում, ծածկի պետք է ախենամ։ Գնալով հաղթահարվում է վախի կաշկանդվածության մթնոլորտը։ Դրա կարևոր դերակատարը մնում է հանրապետականը։ Չգիտեք ես ո՞ ինչ պետք է անեմ։ Պետք բաժեմ, ծեծեմ։ Պատժում է, չէ՞ ձեզ նախասնողը։ Միանշանակ։ Գողականից հետո առաջանում է գող հասկացողություն, էլ արդեն օրենքով գող։ Ընդամենն ասեմ, եթե մի հատ էլ զանգեցին, ես շնեղալ եք, ասեմ, մնացած դուք որոշեք արդեն։ Դավաճանը ինքն է, իր պապան է, իր եղած չեղածն։ Եղավ։ Կատամ ծանոթը փոքր, բայց Դավայ թռել է։ Ինչի՞ ամը։ Արդեն կապները կդրվել է, սանսները թողեցի կնկակարդել։ Ինչքան ուզես այնքան խփենք։ Բայց մեր ժողովուրդն է։ Մենք ցավում ենք այս ժողովրդի համար։ Ես ուրել ես քեզի շատ չես արել, որը չվաճառվում։ Դուք ինչ չեք սիրում։
Հլ ազտ որ են ասը։ Ես սիրում եմ իմ տունը, իմ կահույքը, այնպես որ նման նախախնամություններ չունեմ։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը կարևորել է հայ արտադրողին աջակցության ծրագիրը։ Եվ այդ նպատակով 100 միլիոն դոլար է հատկացրել Արտաշատի իր ջերմոցներում լոլիկի արտադրության զարգացման համար։ Հիմա երկրորդը, հիմի Հովիկ Աբրահամյանին ասում ենք, բա ո՞նց ես այդ միլիոններն աշխատել, ասում ա բանա, ասում ա դե հող եմ մշակել։ Պարոն Աբրահամյան, հա, այդ ընթացքում համ հող եք մշակել, համ պետական բարձրաստիճան պաշտոնյա եք եղել։ Եկեք նայենք, որպես պաշտոնյա ինչ արդյունք ունենք, ունենք կրախի առաջ կանգնած երկիր 32.5% աղքատություն։ Եվ ունենք ձեր, իդեմս ձեր, շատ մեծ շահույթներ գյուղատնտեսությունից։ Հիմա փաստը, եթե ես փաստերը համադրում ենք, ստացվում է, որ ձեր մոտ պետություն կառավարելը չի ստացվում, պամիդորաճեցնելն է լավ ստացվում, գուցե միանգամից դրանով զբաղվեք, հա։ Ասում են Հայաստանում ընդդիմությունը այնքան է իրան սպառել, որ միտինգներում ժողովրդին լասելու բան չունի։ Հաջորդ միտինգում ընդդիմության որոշ գործիչներ ժողովրդի համար կարտասանեն Հովհաննես Շիրազի և Պարուշ Սևակի բանաստեղծությունները։ Իբրև ծերունի մի թերթավաճառ, հուշիկ քայլերով և համարյա կույր, կշրջի բոլոր տներն անպատճառ ու կհայտնվի ամեն մի բակում ստվերի նման սահած տնից տուն, կկանգնի անտես հյուրի պես մռայլ, կկանգնի ինչպես դժնի լռություն տարածված ամբողջ քաղաքի վրա։ Եվ համար մի պահ գիշերվա կեսին բոլորի սրտում կկանգնի հանկարծ անհաղորդ, ինչպես հեռավոր լուսին, իմ դեմքը արդեն հավիտյան հանգած։ Դե ինչ, մենք վերադարձանք գովազդային կարճ դադարից, սիրելի հեռուստատող բարեկամներ, ուզում եմ ասել, որ այսօր մեր տաղավարում ունենք շատ հետաքրքիր հյուր։ Առհասարակ յուրաքանչյուրս ընդմիշտ հեռավոր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, միշտ այսպես հետևում ենք հայաստանյան ներքաղաքական անցուդարձին։ Վերջերս ազգային ժողովում քննարկվում էր ընտրական օրենսգրքի նոր նախագիծ։ Հնչեցին բազում կարծիքներ, տեղի ունենում ակտիվ քննարկումներ։ Այսօր մեր տաղավարում է ազգային ժողովի պատգամավոր օլիգարխ Հրաչ Դղլյանը, համով Հրաչը։ Բարև ձեզ, պարոն Դղլյան։ Բարև, ապե ջան, ինձ Հրաչ ասա, ապե, համով Հրաչ են ինձ սավասին, ախպերս։ Լավ, բարի, համով Հրաչ, տեսակ խորտ արենչում, բայց 2017 թվականին Հայաստանում նորից տեղի ունենալու ազգային ժողովի ընտրությունները։ Դուք պատրաստվում եք կրկին դառնալ պատգամավոր։ Դուք դնելու եք ձեր տեկնածությունը։ Համա ինչ պետք է անեմ, ախպեր ջան։ Առանց մեզի ազգային ժողովը լմա, ախպերս։ Իսկ չեք կարծում, որ ավելի լավ կլինի, որ ձեր փոխարեն ազգային ժողով գան ավելի շատ քաղաքականապես իմաստուն մարդիկ։ Ապե ջան, կարողա գիտես, ճոգելես ազգային ժողովը բանան, դա ապե իմաստունների պալատա է։ Այդ էլ մենք ընը ծաղագին քաղաքականյան բանս, քաղաքականին ջայր ասեմ, քաղաքականապես լիկը մարդիկ ենք, ընգեր ջան, մերը ջանի, տախպեր ջան, հետո կեզի մի բան ասեմ, ծավը տանեմ, մենք կիսատ միսատ գործեր ունենք, էլի թողած, ախպեր ջան, ինչ գործեր։ Ապեր ջան, դա երևի լսած կլսելի բրա ջան, որ մեր երկրում բան անգել, լիկը կաշառակիրություն կա, անարդարություն կա, Հալան կա, ախպերս, գողություն կա, բրա ջան։ Դուք ուզում եք պարզապես ընտրվել, որ պայքարեք այդ ամենի դեմ, հա։ Դա չէ, այ ախպեր, ինչ պետք է ես այդ մտե քո ասացի տես բան անեմ, ախպերս, ինչ այդ տանունը պայքարեմ, ապե ուզում եմ այդ ամեն ինչի մեջ մասնակցեմ, բրա ջան։ Բայց որքանով է դա նորմալ, որքանով ախպերս, եթե մի բանը նորմալ է, որքանը որն է, բրա ջան։ Լավ, հասկանալի է, ես օրինակ չէի ցանկանա, որ ձեզ նման պատգամավորներ գային ազգային ժողով։ Ես դենց ասեմ, որ ախպերս, հլմա տես մեր նման տղեք հետ քաղաքականապես զարգացած, ախպերս, տես հլը ընդրութուններից առաջ ընչեր են անում ժողովրդին, ախպեր ջան։ Ինչ եք անում, ընտրակաշարք եք բաժանում։ Հլը տո ինչ, հորը տաստում մերնեմ, ախպեր ջան, ընտրակաշարք շարես անեմ, արա դու էլ են աբիժնիկների նման վլքսնում ես մենակ, ախպերս,
Եխ, կարես ես ձևի մարդ ես արա։ Արա, նվերներ ենք տալ եմ, աղպետ ճան, արա։ Ոգևոր եմ ենք ժողովրդին, ճարը տան եմ, աղպետ ճան, արա։ Ամեն ընտրություններին ընգեր, լիշնը ես ձմեր պապի եմ դարնեմ, աղպերը։ Լավ, պարզա, ժողովրդից այսքան գողանում եք, այսքան տալիս եք։ Հարաս ինչ ես ասում, արա։ Մենք ավարտում ենք, սիրելի հեռուստատեսողներ, այսքանով ավարտում ենք այսօրվա մեր ծրագիրը։ Պապի ջան, եթերից հետո ուր ես եթալու։ Ինչ պարտադիր է իմանալ։ Դու պարտադիր չի ես իմանամ, աղբեր ջան, ընդ է պրոստը քեզի մտ վանդակը սպասում իրա թեթև փիսոյով։ Գիտեք ինչ, ոչ ես ձեր վանդակներից եմ վախում, ոչ էլ ձեր փիսոներից եմ վախում։ Եղավ, սուր եմ ընգել ես, Աստված ջան, գովազդեմ է եթերում։ Guten Tag und herzlich willkommen mit den Kommandanten. Jawohl, jawohl, schneller, schneller, hast du schon. Wie können wir diejenigen besser einbeziehen, die anders aussehen? Bare, bare, Evangelina, John, was ist das, hast du schon? Hier kann ich mal nach kurz mit dem Kossai in der Chemkar, auch an der Masse ist schon. Darum rufe ich. Aspem, ich will sie nicht rücktritt, aber ich will sie nicht in die Ruhe nehmen. Ha! Դե հետ ալես ուշի ֆրլամանտերը պրոտեզը թողը մա, որ գերմաները նմակուր խոսա։ Անդաս ասին, անդաս դենքն ու անդաս սպրեխն, աբար տրոցտեմ ծու ունձ։ Անգելա ճան, ասեսան, այսքան զամանակ ուզմ էի կես սնորակալություն հայտնե ազիր ճանետ, որ բունդստագըտ բան արեց, ցեղասպանությունը ընդունեց, բալա ճան, 100 տարի հետո։ Ալլե շյուլերին ու շյուլա ավ, մախտ միտ, նեմտ այն վիդիո ավ։ Zeig damit, wie ein tolerantes Miteinander. Ես ասեցի, այն օրը հարևանիս հետ խոսում էի, ասեցի, Անգելինային ասել են, Անգել հիմա պատկերացնում եմ ինչ արել այդ բունձստագին։ Հա, երևի ասել է, գնացեք, լսու տարեք, շնելո, շնելո, յաղոլ, յաղոլ։ Stellen wir uns Դե կամ էլի ազիջան, ոնց պետք ալինեմ, անգելածան, ես շատ գիտեմ, բալածան, մի քիչ հետա մեսքիցս եմ բողոքեմ, ցավդ տանեմ, լսի դու են հազի դեղը տվեցիր, մարդդ խմեմ, ա? Nicht in der Klasse, nicht in der Schule, nicht in der Stadt und auch nicht in unserer Gesellschaft. Sagt nein dazu. Nicht, nicht. Nicht, nicht, nicht. Darum rufe ich alle Schülerinnen und Schüler auf. Macht mit. Եղավ ասես ճան, Անգելինա ճան, այդ կան բան է ուզո, տներն եմ մաքրեմ, ինչ պտի անեմ բալա ճան։ Մեզ կնիկ եմ, տներն եմ մաքրեմ, են ասի մի քիչ մաքուրը լի, կարող է մարդ մուրդ կա, ես շատ գիտեմ ասում ճան։ Հա։ Վետես, հա, հա։ Խոսքի տեն եղի։ Անենցար այդ 80-ական թվականների այդ զենքերը վերացնեն, նորը գրգեք։ Եղավ ասես ճան, գիտեմ եկել էր մոտ, լավ էլ չխոսանք, չերկարացնենք, հա, հա ասես ճան, դե լավ ցավդ, հաջող, հաջող։ Բաբական քույրիկ տունն ես։ Արի, ով ա։ Ես եմ ստրատեգիական հարևանդ եմ, դու Տոլիկը ռուս։ Կամ սրա աղնա պակաս, կամ մաղը, էլ է մի բան ուզելու ա։ Արի, ներս արի, այդ տղա ներս արի։ Բարի, բաբական քույրիկ։ Բարի, բարի, ասա, ինձ կա։ Ոնց ես, ոնց։ Լավ եմ, լավ, ոնց պտի լինեմ, նոր Անգելինայի հետ էի խոսամ, հա, մերկելի, մերկելի, հա։ Դե շնորհակալություն հայտնեցի այդ բունդստագի բանի համար, այդ որ ընդունել են մեր հայոց ցեղասպանությունը։ Ահա, շատ լավ բան ես արելիս, գիտես իսկականից լավ բան ես արելիս, եթե էլ այդ սրտով ուրախացել եմ այդ հարցը շուրջը, այդ կեֆ եմ արել, որ այդ բանը տեղի ունեցել։ Ես էլ լավ լուր ունեմ։ Ինչ լուր։ Էրդողանը վերջապես մեզանից ներիղություն խնդրեց ռուսներից։ Այ, տանասեն,
Անենցեք ես հատ տարիներ ընգել է դրա հետևից, որ մի հատին չակրթոտ ներեղուցով խնդրի ձեզ անի։ Լավ էլի բավական կույք խվացիտ, նույն չկան կարելի է տնցխալ բաներս խոսում։ Մնկնենցեք կզծերել, որ հետնց բան այղելի, հետնց խնդրել է ներեղություն։ Այ մարդ կզելուց գոնե դուք մի խոսացեք, հա ձեզ անենցեք կզծել չեք կարը ոտիկայնեք։ Ով է կզել։ Է որով հետև ձեզ անենցեք կզծել չեք կարը մեր Դե լավ էլ ակնե գոնը դու այդպես բաներ մի խոսա։ Առանց մեզ դուք ինչ եք կարալու անեք։ Լիմտաս առանց մեզ ինչ եք կարալու։ Տոլսի։ Առանց ձեզ մենք շատ լավ էլ կապրենք։ Յա։ Էս որտեղից եկան։ Իսկական ոչ դու ոտից գլուխ շունու կատու էլ։ Հա թողմախ մտա։ Դե քրիվի սանում սաղ որ այմաս։ Ուզում եմ երկու բար հետդ խոսեմ շունչս չես։ Հա գնա ստեղից այմար թե։ Դե գնա ոչ դու խոսած դու ոչ ոտը սկսում ես ստեղ։ Դե նա ինչ ես անում։ Տղա տեղից սկսի հանելա։ Հրադելի տեղ։